Պարոն Սարգսյան, սովորաբար նման գործողություններին այսքան երկար է տևում, փաստաբաններ թողել է, թե հիմա Սովորաբար գալուն պես պետք է միանգամից քննիչից ճշտումը անեն, թույլատրեն։ Հիմա չգիտեմ, ինչ տեխնիկական հարցեր ունեն, տարբեր աստիճաններով են ոնց որ զեկուցում, տարբեր ուղղություններով են քննարկում։ Անիմաստ է այս ամեն ինչը, բայց դե հիմա սպասենք, տենց այլ բան էս պահին հատուկ չկա անել, էլի կարծում եմ։ Իսկ խուզարկությունները եւ գործողությունները պարտադիր է այսպես դիմակավորված եւ զինված անձանցով իրականացնելը։ Բացարձակ պարտադիր չի եւ ընդհանրապես պետք է չլինի էլ։ Դա այսպիսի գործողություններ արվում են առանձնապես ծանր ինչ-որ հանցագործությունները, որտեղ որ իրականում, ասենք, չգիտեմ, զինված հանցագործների հետ կապված եւ այլն։ Այստեղ ակնհայտ է, որ նման որևէ հարց չկա, բայց մեր երկրում սա արդեն պրակտիկա է դարձել, երբ որ ուզում են շոուն ապահովեն, այս տեսարանները միշտ լինում են։ Ձեզ այս պահին էլ որևէ տեղեկություն հայտնի չէ, թե ինչ գործի շրջանակներում է գործողություններ կատարվում։ Մանրամասներին անդրադառնամ, քանի դեռ խուզարկության որոշմանը չեմ ծանոթացել։ Շնորհակալ եմ։